այդ համատեղ ծրագրերի սահմանը շատ մեծ է, շատ ընդգրկուն է, եթե ուշադրություն դարձրել եք, նույնիսկ մենք մեկ ամիս արդեն չի լրացել, արդեն արբանյակ ունենք, արբանյակը նկարահանող արբանյակ է, շատերի համար դա տարօրինակ էր թվում, բայց մենք այն թիմը, որ աշխատում էր, գիտեր ինչի համար էր դարվում, եւ հիմա մենք ունենք արդյունք, որը շատ մեծ զարմանք է առաջացրել ոչ միայն երկրի ներսում, այլ երկրից դուրս, եւ շատերը նաեւ հարց են տալիս, թե ինչի դա չէր Ռոսկոսմոսի հետ, քանի որ ես ձեր միջավայրում եմ, պարզապես այն պատճառով, որ Ռոսկոսմոսը ուղղակի ինքը չուներ տենց ծրագրեր, մենք իրենց հետ խոսել ենք, մենք իրենց հետ փորձել ենք համագործակցության եզրեր գտնել, դեսպանատունն էլ այդ ուղղությամբ աշխատել, բայց այնպես ստացվեց, որ երեք անգամ պայմանավորվածություններ ուղղակի չպահպանվեցին, եւ մենք գտանք այլ գործընկեր Իսպանիայից, եւ ես ասեմ, որ հիմա մեծ հեռանկարներ են մեր առջև բացում, եւ ինչի եմ սենց մի քիչ մանրամասն ներկայացնում, մենք ունենք տեղում մասնագետների կարիք, որտեղ մենք ստեղծելու ենք կառավարման կենտրոն, այսինքն տիեզերական գործակալություն, մենք այդ փորձը չունենք, Հայաստանում այդ մասնագետները չկան, հիմա մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր հայրենակիցներին ենք դիմել, որպեսզի իրենք էլ փորձեն գտնել, եվրոպական նաև համայնքի ներկայացիներին ենք խնդրել, որովհետև եվրոպական տիեզերական գործակալությունում էլի մեր հայրենակիցներից շատերը կան, բայց մենք այդ մասնագետների կարիք ունենք, որովհետև այդ արբանյակի պոտենցիալը շատ մեծ է, թվում է, թե այդ արբանյակը շատ ինքը փոքր տրամաչափով է կարողանում նկարահանում անել, բայց կարող ենք մենք ներքևից ավելի փորձառու կամ ավելի լավ ծրագրերով կառավարել և անգամներով ավելացնել այդ հնարավորությունը։